Ուրեմն, որպեսի հասկանանք այսօր ինչ է կատարվում եւ ինչ են մեզ համար նախապատրաստում, պետք է նայենք, թե ինչ արեցին 100 տարի առաջ։ Կարճ ասեմ, շատ պատմական հաստերի մեջ չխորանալով, բայց ինչ ասում եմ, մաքուր փաստը որևէ բան կարող եք ստուգել։ 1918 թվականին Մեծ Բրիտանիան Հարավային Կովկասում ստեղծել էր Հայաստան, Վրաստան, Ադրբեջան, այսպես կոչված Անդրկովկասյան Սեյմ, որը բաղկացած էր այդ երեք պետություններ, այդ երեք հանրապետությունների քաղաքական ուժերից։ Այդ Հարավկովկասյան Սեյմը ուղղված էր Ռուսաստանի դեմ եւ պատերազմի մեջ էր մտել Թուրքիայի դեմ, այսինքն Մեծ Բրիտանիան Հայաստան, Վրաստան, Ադրբեջան այդ Հարավկովկասյան Սեյմը հանել էր Թուրքիայի դեմ եւ նրանք պատերազմում էին։ Ուրեմն Կարսի ամրոցը 1918 թվականին հանարիք ամրոց էր, դա հնարավոր չէր վերցնել, դա պետք կարող էր միայն հանձնվել։ Ռուսաստանը Կարսի ամրոցում թողել էր մի քանի 100 թնդանոթ, մի քանի 10,000 հրացան եւ ահռելի քանակով զենքզինամթերք։ Անդրկովկասյան Սեյմի ղեկավարի, որը վրացի էր այն ժամանակ, իհարկե անգլիացիների դրդումով, հրամանով հանձնվել են Կարսի ամրոցը։ Այն ժամանակ ոչ ռուսներ կան, ոչ բոլշևիկներ։ Ռուսները առաջին համաշխարհային պատերազմի արդյունքներով այդտեղ չէին։ Բայց կային մենք եւ կային զենք մեծ քանակով, ինչի՞ չպահեցին Կարսի ամրոցը։ Նույն 1918 թվականին Բաքվում իշխանության ղեկավարը հայ էր, Ստեփան Շահումյան, ով չգիտի, իմացեք, Մոսկվայի ձենք էր խնդրում, Մոսկվան է ձենքը տալիս էր, որպեսի ադրբեջանցիների դեմ միասնական ճակատ պահի, ու պահում էր, մինչև այն պահը, երբ որ 1918 թվականի օգոստոսին անգլիացիները իրենց գործակալական ցանցի միջոցով Բաքվում հեղաշրջում արեցին ու Ստեփան Շահումյանին կանգեց արեցին, որից հետո միասնական ճակատը փլվեց ադրբեջանցիների դեմ։ Դրանից հետո Բաքվում իրականացվեցին հայերի ջարդեր, Լեռնային Ղարաբաղում իրականացվեցին հայերի ջարդեր, ընդ որում բրիտանացիները արգելում էին հայերին ռազմական գործողություններ մղել, իսկ ադրբեջանցիներին թույլ էին տալիս։ Այն ժամանակ զորավար Անդրանիկը իր զորքով գնում էր դեպի Շուշի օգնության, Մեծ Բրիտանիայի գեներալի կոմից ուլտիմատում եկավ զորավար Անդրանիկին, արգելելով նրան, ուրեմն, հասնել Շուշի։ Գալիս ենք 1920 թվական, հայ-թուրքական պատերազմ, որը հրահարվել էր Մեծ Բրիտանիայի կողմից։ Եթե չգիտեք, ասեմ, 1918-ից 1921 թվականներին մի Նենսի Փելոսիի նման մեկը ևս եկել էր այստեղ, անունն էր անգլիացի գնդապետ էր, գնդապետ Կլոդ Ստոքս, բացեք, կարդացեք, բազմաթիվ տվյալներ կան դրա մասին։ Իր այսպես կոչված փայլու խորհուրդներով Հայաստանը պարտվեց 1920 թվականի սեպտեմբերին սկսված հայ-թուրքական պատերազմը, զուգահեռներ տարեք 2020 թվականի սեպտեմբերի պատերազմի հետ։ Դրա արդյունքում Հայաստանը կնքեց Ալեքսանդրապոլի կապիտուլացիոն պայմանագիրը, որով մեզ էր մնում ընդամենը 9000 քառակուսի կիլոմետր և մեզ արգելվում էր նաև ունենալ զինված ուժեր։ Այդ կապիտուլացիայից հետո Հայաստանում հաստատված խորհրդային իշխանությունը մերժեց Ալեքսանդրապոլի պայմանագիրը, ասեց, մենք չենք ընդունում դա, և դա Մոսկվայի կողմից, ուրեմն, աջակցության արժանացավ։ Այսինքն Ալեքսանդրապոլի պայմանագիրը, որով մեզ հասնում էր 9000 քառակուսի կիլոմետր, իրականություն չդարձավ միայն նրա համար, որ Մոսկվան չէր ուզում, ասես չէ, 9000-ը քիչ է, 30000 քառակուսի կիլոմետր կլինի։ Իսկ արդեն 1921 թվականի փետրվարին անգլիացիները Երևանում կազմակերպեցին ևս մեկ հեղաշրջում, հակառուսական, և այն ժամանակվա իշխանությունը, Թավշյա իշխանությունը, Անկարա 3 նամակ գրեց 1921 թվականի մարտին, մի նամակով ասեց, մենք տեր ենք Ալեքսանդրապոլի պայմանագրին, 9000 քառակուսի կիլոմետրին,
թուրքերի հետ մեկ ապրել ենք դարերով, պիտի բարեկամություն անենք։ Երրորդ նամակով թուրքերից զենք խնդրեցին ռուսների դեմ պայքարելու համար։ Այդ երեք նամակը հրապարակված է արխիվային կա։ Գնացեք, որ փնտրեք, կգտնեք, համացանցում էլ հրապարակված է։ Բայց թուրքերը այդ քայլին չգնացին, քանի որ իրենք այն ժամանակ Ռուսաստանի հետ ունեին որոշակի պայմանավորվածություններ։ Եվ ինչ եք կարծում, ինչ արեցին խորամանկ թուրքերը։ Այդ նամակները տարան ցույց տվեցին խորհրդային իշխանությանը։ Եվ ուզում եք այդքանից հետո մեզ Նախիջևան ու Լեռնային Ղարաբաղ անցնեին։ Դե բարև ձեզ էլի, ուրեմն անգլացիների հետ խաղեր տակ, թուրքից զենք խնդրեք թուրք ռուսի դեմ պայքարելու համար, ու ուզում եք, որ Մոսկվան լավ աչքով նայի, այսպես ասած։ Հիմա նույնը կատարվում է այստեղ։ 2020 թվականի պատերազմի պատասխանատուն օպերացիայի Մեծ Բրիտանիան էր։ Եվ որոշ բելլուծաբանների կարծիքով եւ արկա փաստերով պատերազմից առաջ, որը փաստ է, Թուրքիայում Մեծ Բրիտանիայի դեսպան Ռիչարդ Մուրը գնաց Մեծ Բրիտանիա եւ նշանակվեց Մեծ Բրիտանիայի արտաքին ռազմական հետախուզության ղեկավար։ Նայել հենց եղել է օպերացիայի պատասխանատուն։ Եվ նպատակը նույնն էր։ Նպատակներից մեկն էր, ուրեմն կտրել Լեռնային Ղարաբաղի եւ Իրանի սահմանը, այսինքն այն հայկական սահմանը, որ ունեին Իրանի հետ, պետք է փոքրացվի, որպեսզի մնան Մեղրի մի փոքր հատվածը, որ հետո դա էլ կտրեն։ Վերջերս Ռուսաստանն ու Իրանը համագործակցությունը խորացնում են։ Ռուսաստանի աջակցությամբ Իրանը մտավ ՇՈՍ, Շանհայի համագործակցության կազմակերպություն։ Իրանը, ուրեմն, Ռուսաստանի հետ պատրաստվում է նոր մեծ պայմանագիր կնքել։ Եվ Իրանը մտնում է Ռուսաստանի կողմից ամերիկյան համաշխարհային գաղութատիրության դեմ եւ հեգեմոնիայի դեմ պայքարի ճամբարում։ Եվ հիմա Իրանին պետք է շարքից հանել։ Շարքից հանելու համար պետք է հարավային Կովկասում հրահարել մեծ պատերազմ։ Այդ մեծ պատերազմը օդ ու ջրի նման պետք է միացյալ նահանգներին եւ Մեծ Բրիտանիային։ Դրա համար ինչ է պետք, որ Հայաստանի տարածքում սկսվեն ռազմական գործողություններ եւ դրան ներգրավեն Իրանը եւ Ռուսաստանը եւ բնականաբար Թուրքիան։ Այսինքն Հայաստանի զոհաբերը հանուն Մեծ Բրիտանիա եւ ԱՄՆ շահերին։ Կամ կա երկրորդ տարբերակը։ Իրանի հարցերը ավելի արագ լուծելու համար Հայաստանից պետք է հանել ռուսական ռազմաբազան ըստ միացյալ նահանգների եւ Մեծ Բրիտանիայի։ Եվ Փելոսին եկել էր հենց այդ հարցերը կարգավորելու համար։ Քարոշական նպատակը հետեւյալն էր, քարոշական նպատակը, որ ժողովրդին ցույց տա, կուտ տա, այսպես ասած, որ տեսեք, տեսեք, հեսա գալու ենք, օգնենք զենքով, ներդրումներով, որ հեսա քուր Արաքսյան հանրապետություն ենք ձեզ տալու, Միլիսոնյան Հայաստան, ինչպես 100 տարի առաջ այդ կուտը տվեցին, տարան զոհաբերեցին, այդ դրաման էր եկել ժողովրդին կուտը տալու։ Իսկ իշխանություններին եկել, ուզում ես ստուգել, արդյոք հակաիրանական պրոցեսը միջև է ստանալու են, թե ոչ։ Եկել են անձամբ համոզվել, թե չէ Փելոսին Հայաստանի տեղը շատ էր իմանում, որ միատել կար Հայաստան։ Իրենք գաղութատեր են, իրենք սիրում են ուրիշներին գաղութացնել, իրենց համար իրենք տերերն են, մյուսները վայրենիներն են, որոնց պետք է իշխել և կոտորել։ Վերջին 25 տարվա ընթացքում մի պետություն ասեք, որտեղ Միացյալ Նահանգները, ՆԱՏՕ-ն մտել է, ուտեղ պատերազմ չի եղել, ավեր չի եղել, ողջ չի եղել, մահ չի եղել։ 1999 թվականին, երբ որ ուղղափառ սերբերին քրիստոնյա ռմբակոծում էին, Փելոսին եկեց մեծ-մեծ դուրս է տալիս, հիշեցնում է մեզ ավայայի ճակատամարտը, իբրե ոնց ենք մենք քրիստոնյաները կռիվ տվել, հա, բոլորը գիտեն, բայց ոչ մեկի աչքնա չեն բցնում մեր հարևան Իրանին, պետք չի դրա համար սադրել։ Բայց երբ որ սերբերին էին ռմբակոծում, ռումբերի վրա գրում էին, շտորավոր սուրբ զատիկ ուղարկում էին սերբերի վրա, սա է իրաց դեմքը։ Ժամանակին դες չինացիներին կոտորեցին, ստացեցին օպիումի վրա 70% չինացի կոտորեցին։ Այդ ցեղասպան Մեծ Բրիտանիան, ով է որ կա, կամ Միացյալ Նահանգները, ովքեր են որ կանցնել, սովորածներ ռուսների հետ մենք ոնց հարաբերություն կառուցենք։ Ահա հիմա ուզում են Իրանի շարքից հանել։ Հիմա պատկերացրեք իրավիճակ, ռուսական ռազմաբազա չկա Հայաստանում, ՀԱ-ի իշխանություններն էլ ամբողջովին սատարում են Միացյալ Նահանգների Իրանի դեմ օպերացիային։
Հայաստանում կան ամերիկյան ֆինանսավորման Պենտագոնի կենսաբանական լաբորատորիաներ։ Եթե լաբորատորիաները Միացյալ Նահանգները օգտագործեն Իրանի դեպ կենսաբանական զենք օգտագործելու համար, Իրանը իրավունք կունենա հարված հասնել, ուրեմն Հայաստանի տարածքին եւ իր անվտանգությունը պաշտպանելու համար։ Իհարկե կունենա։ Այս նույն եվրոպական երկրները, Լեհաստան, Ռումինիա, մյուսները, որ Միացյալ Նահանգների շահերը սպասիկով ռուսների դեմ են դուրս եկել, վաղը մյուսօր, եթե իրենք սպառնալիք ստեղծեն Ռուսաստանի նկատմամբ, ռուսներն են պատասխանել, իրենց ժողովուրդն է սրիկ զոհվելու, չէ՞։ Հետևաբար նրանք, սպասարկելով ԱՄՆ շահերը, իրենց երկրի թշնամիներն են։ Հետևաբար ով կմտնի այդ խաղի մեջ, իր երկրի թշնամինը։ Որտեվ Անգլիայից, Մեծ Բրիտանիայից, դարերով տեսել ենք միայն մահ, ավեր, թալան։ Այ հիմա Ռուսաստանը հավաքում է իր շուրջը այն երկրներին, ովքեր ապստամբել են Մեծ Բրիտանիայի և Միացյալ Նահանգների համաշխարհային գաղութատիրական գերիշխանության դեմ։ Եվ հիմա Միացյալ Նահանգները վերջին հարվածն են ուզում հասնել, հիմա վերջին ճակատամարտն է սկսել, և այս ճակատամարտի երկը որոշվելու են նաև մեր ապագան։ Ցավոք սրտի, Հայաստանը այդպես էլ չդարձավ գործոն Հարավային Կովկասում հակաթուրքական գործոն, որը կարող է Ռուսաստանի համար հենարալ լինել։ Փոխարենը Հայաստանը մեծ տեմպերով տարիներով եվրոինտեգրվում էր, այսպես կոչված։ Իսկ Հայաստանի էլիտան միակ գնացեք նայեք, թե նախկի, թե ներկա իշխանությունների մեջ, միակ գնացեք նայեք, միջև մարդը չէր գնում, Միացյալ Նահանգներ, Մեծ Բրիտանիա միակ ուսումնական հաստատություն չէր ավարտում, Հայաստանում պաշտոն ստանալու իրավունք չուներ։ Հետո էլ կասեն Հայաստանը անկախ է, բայց հետա անկախությունը, բոլորը Ֆլեչեր կամ նմանատիպ այլ տեսակի գույ էին ավարտում։ Հետևաբար, ուրեմն պատերազմը գլոբալ տեղափոխվել է վճռական փուլ։ Ցավոք սրտի պետք է նշեմ, որ հետխորհրդային տարածքում պատերազմները չեն ավարտվելու, հակամարտությունները չեն ավարտվելու, քանի դեռ չորոշվի Ռուսաստան ԱՄՆ հակամարտության ելքը։ Այդ երկու կողմերի հաղթողով է որոշվելու, ինչպիսի կլինի մեր ճակատագիրը։ Եվ տա աստված, որ 100 տարվա առաջ, 100 տարվա առաջվա նման մենք նույն սխալները չանենք, և անգլոսաքսոնական կամ անգլոամերիկյան թագարտը կրկին անգամ չընկնենք։ Շնորհակալություն։